մինչև 3 տարեկան երեխան պետք է մնա իր ծնողի հետ։ Այսինքն դա ամենաճիշտ տարբերակն է, որովհետև երեխան մինչև 3 տարեկան դեռ կախվածություն ունի իր ծնողից, այսինքն ինքնուրույն ինքը դեռ շատ-շատ բաներ չի կարողանում անել։ Չենք խոսում այն մասին, որ կարող են լինել երեխաներ, որոնք 2 տարեկանից տարի կես հասակից իրենք արդեն ինքնուրույն շատ-շատ գործողություններ կատարեն, բայց միևնույն է, երեխան կապված է իր մոր հետ եւ մորից անջատումը շատ բացական է ազդում նրա ներքին աշխարհի եւ հոգեկան աշխարհի վրա։ Եթե այնպիսի իրավիճակ է ընտանիքում, որ ծնողը ի վիճակի չի խնամելու իր երեխային մինչեւ 3 տարեկան պիտի անպայման աշխատի, շատ ցանկալի կլինի ոչ թե դայակի ընտրություն կատարել, հա, որ դայակը միայն զբաղվի երեխայի ամենօրյա կենցաղային գործերով, որովհետև դայակը ընդամենը խնամում է, դայակը ընդամենը հոգում է, որ նա առողջ մեծանա, հա, ճիշտ ժամանակին սնվի, ճիշտ ժամանակին քնի, բայց հա, շփման եղանակներ դայակը ի վիճակի չի կատարելու։ Եթե դայակ, ուրեմն դայակը պիտի լինի նեղ մասնագետ, այսինքն պիտի ունենա նախադպրոցական կրթություն, որպեսզի հասկանա եւ իմանա, թե այդ տարիքի երեխաների հետ ինչ տարիքային առանձնատկություններից ելնելով պիտի աշխատի։ Բայց մենք շատ լավ գիտենք, որ այսօր կան դայակներ, որոնք որ չունեն նման կրթություն, հա, եւ նմանատիպ մարդկանց վստահել է երեխային սխալ է, ինչքան էլ որ տեսախցիկներ են տեղադրում, որպեսզի վերահսկեն, թե ինչ աշխատանք է կատարում եւ ինչպես է վերաբերվում իրենց, ինչպես են վերաբերվում իրենց երեխայի հետ, միևնույն է, նա չի կարող երեխային տալ այն, ինչ որ կտա մայրը, ինչ որ կտա նախադպրոցական հիմնարկը, որտեղ երեխայի տարիքային առանձնատկություններից ելնելով խմբեր կան, որտեղ երեխան կարող է հաճախել։ Երբ որ երեխան արդեն կարողանում է որոշակի ինքնուրույնություն ունենալ, կարողանա արտաքին աշխարհում ինքը իրեն դրսևորել, շատ ավելի ճիշտ տարբերակ է, որ երեխան թեկուզ հաճախի մսուրային խումբ, որտեղ մսուրային խմբում ոչ միայն խնամք է, այլ նաև կա տարիքային առանձնատկություններից ելնելով կրթություն։ Այդ տարիքի երեխաներին սովորեցնում են արտաքին աշխարհում, գույներն են փորձում տարբերել, առարկաներն են փորձում տարբերել եւ վերջապես հարաբերություններ մյուս երեխաների հետ, այսինքն շփվողականությունն են փորձում երեխայի դաստիարակել, ընդհանուր սեղանից օգտվելու էթիկայի նորմեր են փորձում։ Ճիշտ է, շատ երեխաների այդ տարիքում դայակները իրենք են կերակրում, որպեսզի երեխաները սովորեն մինչեւ ինքնուրույն արդեն սկսել իրենք օգտվել ապսեից, բայց ամեն դեպքում դա էլ է կուլտուրա, որը որ խմբային ձևով կարողանում են տալ ցանկացած բալիկին։ Երևի թե ավելի ճիշտ տարբերակն է ընտրել տարիքային խումբ եւ երեխան հաճախի մանկապարտեզ։ Իհարկե, ես հակված եմ այն փաստին, որ երեխան մինչեւ 3 տարեկան պետք է իր մայրիկի հետ լինի։ Երեխային չպետք է կաշառել, որ նա գնա մանկապարտեզ։ Երեխային մեծի նման պետք է բացատրել, որ ինքը գնում է ժամանակավորապես մանկապարտեզ, այսինքն այսքան ժամանակահատված, որովհետև մայրիկը հայրիկը աշխատանքի են գնում, ինքը պիտի մնա այնտեղ, պիտի խաղա իր տարիքի երեխաների հետ, պիտի սովորի, բաներ կա, որ պիտի սովորի, որպեսզի ինքը խելացի տղա կամ խելացի աղջիկ մեծանա։ Ճիշտը դա է, երբ որ երեխային դու այդպես ես տրամադրում, ինքը արդեն գիտի, որ ինքը գնալու է։ Նույնիսկ գիտեք, այսպիսի դեպք էլ կար, մի բալիկի, որին որ հենց այդպես ասել էին, որ դու պիտի հաճախես, եւ շատ փոքր էր նա, 2 տարեկան դեռ չկար, ամբողջ ճանապարհին մանկապարտեզ տանելուց ասում էր, ես գնում եմ, պապան աշխատանքի է գնում, մաման աշխատանքի է գնում, ես գնում եմ պարտեզ, այսինքն ինքը իրեն համոզում էր նման ձևով, երեխան ինքն իրեն համոզում էր, որ ինքը պիտի գնա պարտեզ, դա այն աշխատանքներ, այն աշխատանքի արդյունքներ, ներողություն, որ կատարվել էր տան, այսինքն երեխան պիտի ճիշտ իմանա, որ ծնողները գնում են աշխատանքի եւ այդ ժամանակահատվածում ինքը իր տարիքի երեխաների հետ կխաղա, հաց կուտի, կքնի, կարթնանա, դարձյալ կխաղա, կերքի, կպարի, այսինքն ժամանակը հետաքրքիր կանցկացնի, մինչեւ ծնողները կգան եւ իրեն կտանեն տուն։ Բայց նախնական, երբ որ երեխան մանկապարտեզ է հաճախում, ճիշտ է, այսպես է,
Սկզբնական շրջանում գոնե մեկ շաբաթ երեխային պետք է թողնել 1 կամ 2 ժամ, որպեսզի երեխան ադապտացվի, այսինքն չտանել ու թողնել մինչև օրվա վերջ, որովհետև երեխան ստրես է տանում, իրեն թվում է, որ ինքը մնալու է այնտեղ եւ այնտեղից իրեն հետ չեն տանելու տուն։ Դրա համար սկիզբը էսպես պիտի լինի, 1-2 ժամ երեխան պետք է մնա, որից հետո մինչև քնի ժամը կմնա, արդեն քիչ-քիչ, այնուհետև քնից հետո անմիջապես ծնողը կվերցնի եւ քիչ-քիչ ծնողը ինքը պիտի երեխային նախապատրաստի, որ ինքը պիտի մնա միջև օրվա վերջ, օրվա վերջում պարտադիր ձևով կգա, այ ուրիշ բան, երբ որ օրվա վերջում կգա, մենք միասին մի գեղեցիկ տեղ կգնանք կամ կգնանք այգի, կգնանք դու կխաղաս նոր տուն կգնանք, սա ուրիշ բան է, սա ոգևորող բան է, կաշառք չէ։ Իսկ երբ որ երեխային ասում ես, սա կգնեմ քեզ համար, նա կգնեմ միայն թե դու գնա մանկապարտեզ, մենք ավտոմատ ձևով երեխային տանում ենք դեպի կամակորության, այսինքն հաջորդ անգամ նա գիտի, որ ինչ-որ մի բան կատարելու համար ինչ-որ պահանջ պիտի ներկայացնի, իսկ դա սխալ է։